Ярни кристаллайн амовджур патмаканах пюриц. Պարոն Հովդաթյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ունեցիք իմ հրավերը։ Վերջից սկսեմ, մի քանի կարևոր հարց կա, հա, թերևս ամենակարևոր հարցը այն է, որ երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց, եթե մի քանի կարևոր շեշտադրումներ կան, այն էր, որ մենք պատրաստ ենք զիջումների, փող զիջումների պատրաստ ենք, ընդ որում ցավալի փող զիջումների մասին է խոսքը, դա նշանակում է, որ պետք է իշխան տարածքներ վերադարձնենք մենք, սա Եվ զուգահեռ, բայց նաև նշեց, որ այսօր թշնամի երկիրը Ադրբեջանը, Ալիևը նրանք պատրաստ չեն, պահանջում են կապիտուլացիա հետևաբար, հայտարարեց, որ մեզ ոչինչ չի մնում, որ մենք պետք է զինվորագրվենք և գնանք ռազմիճակատ. Իհարկե, այդ այլ շեշտադրումներ էլ կային, այն էր, որ մենք ճկուն ենք եղել, հնարավորինս ամեն ինչ արվել է, որպեսզի այս հանգրվանը, այս իրավիճակին չգանք հասնենք, եւ ինչ որ իմաստով նաեւ մեղավորներ փնտրելու պահը կա, իհարկե ասել դավաճաններ չենք ուզում փնտրել, բայց այն օմինը կան այդպիսի, նրանք ովքեր չեն զինվորագրվում, նրանք ովքեր որ խուսափում են եւ այլն եւ այլն, փնտրեմ ձեր դիտարկումը։ Գիտեք, ես հազվադեպ դեպքերից ա, որ համաձայն եմ Նիկոլ Փաշինյանի հետ, որ պետք ա բոլորը զինվորագրվեն և գնան ռազմիդաշտ, ուղղակի էստեղ աբսուրդը նրանում ա, որ այդ ամենը հնչում ա մի մարդու բերանից, ով որ 90-ական թվականների նմանատիպ իրավիճակի ժամանակ խուսափել ա բանակից և չի զինվորագրվել, որպեսզի գնա հայրենիքը պաշտպանելու։ 93 թվականին լրացել ա Նիկոլ Փաշինյանի 18 տարի և ինքը զինապարտ ա եղել, իսկ 93 թվականը դա բավականին լուրջ իրավիճակ էր Արցախում և սահմանի վրա, և ես հիշում եմ, որ կար ռեսուրսի խնդիր, այսինքն զինվորների խնդիր, այս պահին ամենք էլ խուսափելով բանակից, հիմա էլ նույն բանը անում ա խուսափելով բանակից, ասելով բա ով պիտի նստի ես աթոռին, այլապես ես կգնայի, որում ես խիստ կասկածում եմ, որ ինքը կգնար, որտեվ դրա ապացույց է եղել նաև 2016-ի ապրիլյան պատերազմին Նիկոլ Փաշինյանը մասնակցեց մայիսին, խրամատփորելով և սելֆիները դրեց Facebook, քրոնոլոգիայով, երբ որ նայում ենք այդ մարդու կյանքի պատմությունը, մենք հասկանում ենք, որ ինքը բոլորովին կապ չունի հայրենիքի պաշտպանության և մնացած բոլոր բաների հետ, և ցավալի է, որ այսօրվա դրությամբ համարվում է Գերագույն գլխավոր հրամանատար իր պաշտոնը։ Այնպես որ չեմ կարծում, որտեվ հրամանատարը պիտի իր օրինակով ծառայի, այդ հայրենասիրության օրինակը պիտի լինի մեզ բոլորի համար, և այն, որ այսօր մենք ունենք հերոսներ, ովքեր Արցախում հիմա հող են պահում, դրա մեջ ոչ մի լումա չունի ինքը Նիկոլ Փաշինյանը կամ իր իշխանությունը, դա այն տղաներն են, այն մարդիկ են, ովքեր որ հին հերոսների կերպարներով են տոգորված կամ նմանատիպ իրավիճակներով, որոնք այսօր մի փոքր էլ անգործան են մատնված։ Ինչ վերաբերվում է հայտնի արտահայտությանը ցավոտ զիջումների կամ կապիտուլացիայի, որը համոզվում ուներ, որ դա միայն իր կարծիքը չի, այլ ժողովրդի կարծիքն է։ Ես չեմ ճանաչում այդպիսի ժողովուրդով, որ նման կարծիք ունի, որ մենք պիտի գնանք ցավոտ զիջումների, ու սրա վառ օրինակը մի գուցե ոչ այնքան գրագետ, բայց Բաքու ենք հասնում և այլ ժողովրդի այս ձգտումներն էր, այսպես ասեմ, որ ցանկանում էր հավատալ մի գուցե ստին, բայց չհավատալ են իրականությանը, որը բոլորիս համար ցավոտ է։ Ես տեսնում եմ, որ Նիկոլ Փաշինյանը հետս հետ է մեզ մոտեցնում ա տարածքները հանձնելու պրոցեսին և հասել ա մի սահմանագծի, որտեղ տարածքները հանձնելը դարել ա անխուսափելի։ Սրա մասին խոսել եմ դեռևս 2018 թվականի գարնանը, երբ որ Նիկոլ Փաշինյանը գալիս էր իշխանության, ես ասել եմ, որ միսիան լինելու է տարածքների հանձնումը և չեմ հավատում Նիկոլ Փաշինյանից որևէ մի հայրենասիրական ուրիշ մղում։ Շարունակությունը ոնց տեսնում ենք, դա հիմա է։ Ես պիտի հայտարարությունները դավաճանական են։ Գիտեք ինչ կա, ես վաղուց եմ, երևի արդեն 3 տարի է դավաճան եմ համարվում ինչ-որ շերտերի կողմից,
Եթե դա դավաճանական է, ինչն է դավաճանական, այսինքն իրականությունը ասել է դավաճանական, եթե չեմ սխալվում, պետականորեն քարտեզը հրապարակվում է, մենք տեսել ենք գրաված տարածքները, մենք տեսնում ենք հարցազրույցները, հիմա 90-ական թվականները չի, համացանց կա, ինֆորմացիան տարբեր աղբյուրներից գալիս է, կարողանում ենք համադրել, կարողանում ենք անալիզանել եւ այլ եւ այլ իրավիճակները։ Կեսօրվա դրությամբ տեսնում ենք ոչ adekvat միանշանակ վերաբերմունքը Ռուսաստանի Դաշնությանը, մենք տեսնում ենք, որ պատերազմը կանգնացնելու համար ինչ որ ջանքեր, որը պետք է գործադրվեր, միևնույնն է կատարվում է, այսպես մեկես կողմի վրա, մեկին կողմի վրա, մեկին կողմի վրա, то есть միանշանակ մտածում չունենք սրան, նույնպես ու չենք հասկանում վերջապես որ գերտերության հետ մենք պետք է այս պատերազմը կանգնացնենք։ Մենք տեսնում ենք, որ ունենք զոհերի քանակ պետականորեն համարյա 1000 թիվ կա տարարված, բայց Վլադիմիր Վլադիմիրովիչը 2000-ի մասին խոսեց եւ ավելի, ես հակված եմ մտածելու, որ հայտարարված թիվը Ռուսաստանի կողմից ավելի հաշվարկները ավելի ճիշտ են, որտեղ այնտեղ ռազմական փորձագետներ են աշխատում, եւ բացի նրանից այն թիվը, որը այսօր հայտարարվում է, հաշված չի ռազմիդաշտում մնացած զինվորներին, անհետ կորածներին եւ մնացած բոլորին, որը միշտ փորձը ցույց է տվել, իսկ ես ինքնքամ 3 պատերազմ տեսես, 3-րդ պատերազմնա, որ զոհերի թիվը պատերազմի կանգնելուց հետո էլ է աճում, то есть այնպես չի, որ հայտարարվեց 90-ի ու տենց մնացա, ինչը տեղ ունեցավ ապրիլյանի ժամանակ, մենք ունեինք մոտ 70-80, եթե չեմ սխալվում, զոհի սկզբանը, որը հետո դարավ 100-ից մի փոքր ավել, չէ՞, եթե չեմ սխալվում, հա, то есть այդ պատերազմից հետո դարավ է զոհերի թիվը, այսինքն ավելացավ մոտ 50%-ով ավելացավ։ Եթե նույնիսկ հիմա այսօրվա թիվը մենք 50%-ով ավելացնենք, դա արդեն անում է, հա, շահառելի գումար, ահռելի քանակ, այսպես ասեմ։ То есть կորուստները, որ մենք ասում ենք ցավոտ, արդեն արկա են եւ արդեն կան, հա, եթե որևէ մեկի համար 1000 թիվը 2000-2001 թվի երեխաների, այսպես ասեմ, հա, որտեղ իմ համար դա երեխաների կհնչի, էլի այդպես, ովքեր որ պիտի սերունդ տային, ովքեր պիտի գիտական աշխատություններ գրեին, ովքեր պիտի Հայաստանը ինչ-որ մի ձևի բանանեին, դա ցավոտ չի, իմ համար դա շատ ցավոտ է։ Մանավանդ ցավոտ է, որտեղ Արցախում գտնվելու շրջանում անձամբ շփվել եմ այդ ոլորտի հետ, մասնագիտական բերումներով եւ այլ եւ այլ, ու իմ համար շատ տրագիկ է եղել այդ իրավիճակները, տեսնել այդ զոհերին, տեսնել այդ զոհերի հարազատներին եւ մնացած բաները։ Պլյուս դրան էլ գումար ենք քարտեզում այն շրջանը, որը մենք, հա, այսօրվա դրությամբ։ Ինչու է փունում հրապարակեցին, մինչ այս դա մասին չի խոսում, մի քանի օր առաջ նոր պաշտպանության նախարարության, հա, ներկայացիչ Արտյոմ Հովհաննիսյանը հարկամարեց հրապարակել քարտեզը, որտեղ մենք Ես կարծում եմ ժողովրդին պատրաստում են ինչ որ բանի, որը որ այս ելույթով էլ են պատրաստում, որ ավելի վատ իրավիճակ կա լինելու։ Ես այդպես եմ տեսնում, սա իմ կարծիքն է, ես իրանք ունեմ դա ունենալու, որովհետև մինչ այս քարտեզի հրապարակումը ասում էր բոլորովին ուրիշ բաներ, չէ, հաղթում ենք եւ այլեւ այլ իրավիճակներ, հետո հրապարակվեց քարտեզը, մի երկու օրից Նիկոլ Փաշինյանը ասեց, որ ցավոտ կորուստներ ենք ունենալու, չէ, մեզ համար ցավոտ զիջումներ ենք ունենալու, այլապես կապիտուլյացիա, տեսեք, արդեն ուր հասանք, հա, կապիտուլյացիայի իրավիճակի սկսեցինք հասնել, բայց բուկվալը մի 10 օր առաջ մենք սկի դրա մասին ժողովրդը սկի չեր էլ մտածում։ Հիմա ժողովրդի ընդհանուր տրամադրության հետ խաղալու մեծ մասնագետ է Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, եւ ես իրավիճակը կարողանում են սենց այս հետը պատրաստել, ես այդպես եմ տեսնում, հա, տարածքները լիարժեք հանձնելուն, հա, ես դա եմ տեսնում։ Հիմա չգիտեմ, կյանքը ցույց կտա, Աստված թողտա ես սխալ լինեմ, Աստված թողտա որ այդ տարածքները չտրվեն, հա, որտեվ ես ինքս լինելով արմատներով արցախցի, ինձ համար շատ ցավոտ է այդ տարածքների կամայական սանտիմետրը, մանավանդ որ կամայական սանտիմետրը իմ համար իմ ընկերների արյան գնով ձեռք բերած միավորներ են, ու այդպես հեշտ չի ասվում, այսքան հեկտար, այնքան հեկտար եւ այլեւ այլ, այդ հեկտարների համար սերունդազով է, սերունդահաշմանդամ դարը եւ այլ իրավիճակներ։
Դուք էստեղ ուղղակի sense թվեր չեն դրանք, որ sense մենք կարող ենք բարձրացնել ու անցնել դրա վրա։ Եվ նույն ձևի զոհերի քանակը ուղղակի թիվ չի, դա տրագեդիաներ են, իսկ մենք լինելով համայնական ապրելակերպի մարդիկ, մեկս ունենք քերու տղա, հորողբոր տղա, ընտանիք, մի բարեկամ, որը որ ունի կողմ։ Այո, այսպեսի հայտարարություն անելով հանրությանը նախապատրաստում էր, թե հանրության տրամադրություններ են փորձարում շոշափել։ Ես չեմ կարծի, նախապատրաստում էր, այո, ես կարծում եմ նախապատրաստում էր, նաև տրամադրություններ, այո, որովհետև ինչպես տեսակ այդ հայտարարությունը, մի տեղ անհասկանալի է փողզիջումը որն է, էլ փող չկա, էլ փողը տարածքների հարցն է, խաղաղության դիմաց, հա, երևի։ Ես որքան նայում եմ միջազգային լրատվականներում, բոլոր տեղերը հայտարարվում է, որ Ադրբեջանը փողզիջման մասին չի էլ խոսում, խոսում է տարածքների հանձնման մասին, որից հետո նոր գնստի բանակցությունների։ Ես այդպիսի ինֆորմացիա ունեմ, որը տալիս են բոլոր միջազգային հարթակները։ Հիմա ես փողզիջում ասածը ես պարագայում լավ չեմ հասկանում, որովհետև փողզիջումը դա նախկին իշխանությունների ժամանակ տարվող բանակցություններն էր, երբ որ մարդիկ ասում էին տարածքներ անկախության դիմաց, սա փաթեթային այդ լուծման տարբերակներ, որը միշտ եղել է բանակցությունների սեղանին։ Ես մարդը եկավ, ասեց, ես իմ կետից եմ սկսում, ամեն ինչը ջնջում եմ, հա։ Ես մարդը եկավ, ասեց, նախկինները բոլորը սխալ են, մենք փուլային ինչ-որ տարբերակներ ենք մշակում։ Արցախը հետո շուր եկավ, ասեց, Արցախը Հայաստան է եւ վերջ, հետո շուր եկավ, ասեց, շատ իրար ամերժ ինչ-որ վիճակներ, հետո այդտեղի ունեցավ պատերազմ, հա։ Ես ուզում եմ հասկանամ, ու այսօր տեղի ա ունենում մի ակտիվ գործընթաց, որ ես պատերազմի պատասխանատվությունը գցվում է ժողովրդի վրա, չի վերցնում ես մարդ իրա վրա։ Ես ուզում եմ ասել, լիդերը դա այն մարդն է, որ վերցնում է պատասխանատվություն իրա վրա, ոչ թե սա։ Ուրեմն սա լիդեր չի, եթե պատասխանատվությունը վերջում մնալու է էլի ժողովրդի վրա, ու ես պատերազմի պարտությունը լինելու է այն պատճառով, որ մարդիկ կան, որ կորոնավիրուսի թուղթ են վերցրել ու չեն գնացել բանակ, եւ այլ իրավիճակներ։ Բոլոր ժամանակներում նման մարդիկ եղել են, ու ինքը դրա վառ օրինակն է, 90-ականներին ինքը խուսափել է բանակից, բայց մենք պատերազմը հաղթել ենք։ Ինքը մենակ չի եղել, էլի մարդիկ են եղել, որ խուսափել են բանակից, չէ՞, մենակ ինքը ոչ չի խուսափել։ Ահա, բայց մենք պատերազմը հաղթել ենք։ Նույն 2016-ին համոզված եմ եղած կլինեմ ես դեպի չեմ, որ օրինակ վերելով նաև խոսվելիքի իր մասին։ Խոսում էր ինքը իր մասին, այո, որովհետև եթե նա համարում է դա դավաճանություն, իսկ ինքը իր խոսքի մեջ դա համանեց դավաճանություն, դու ես նույնպիսի դավաճանություն եմ համարում 93 թվականին իր բանակից խուսափում։ Նույնպիսի դավաճանություն։ Եթե այսօրվա դրությամբ Նիկոլ Փաշինյանը համարում է, որ կանայք պիտի ջոկատներ կազմեն եւ գնան պայքարելու, 90-ական թվականների դեմ մենք ունեին կանանց, ովքեր զենքը ձեռքին պայքարում էին, ովքեր զոհվեցին, ովքեր կենթանի մնացին, բայց Նիկոլ Փաշինյանը խուսափեց։ Ես ուզում եմ հասկանամ այս համադրության մեջ, ես այդ համաձայն եմ իր հետ, դա դավաճանություն է, իհարկե դավաճանություն է, եւ այդ դավաճանության մի մասնակից էլ Նիկոլ Փաշինյանը։ Այդտեղ նաև այլ հայտարարություն կար, հա, Սփյուռք, Հայաստան փորձեց տարանջատել, ճիշտ եք դեպի։ Սա սարսափելի մի բան արեց իր բնույթին բնորոշ, կոնֆլիկտ սերմանեց հայերի մեջ, Սփյուռքի եւ Հայաստանի հայրենասիրության մի հատ միավոր։ Ես ուզում եմ հիշեցնել, որ իր թիմի անդամները ժամանակին կրթական չափորի շիշներ մշակելուց մի հայտնի հայտարարություն արեցին, որ հայրենասիրությունը չափելի կատեգորիա չի։ Ես չեմ հասկանում, ոնց է Նիկոլ Փաշինյանը չափում հայրենասիրությունը եւ որոշում, որ Սփյուռքի ավելի հայրենասեր են, քան հայաստանցիները, այսպես ասեմ, չեմ էլ ուզում տարբերակել այստեղ, որովհետեւ հայաստանցին կամ արցախցին, որը այս պահին ապրում է Հայաստանում, արդեն ոչինչ չանելով 80 տարեկան տատիկը, որը ապրում է Հայաստանում, ինքը արդեն շատ ավելի հայրենասեր է, որ այստեղ է ապրում։ Ես այսպես եմ համարում։ Ես էլի չեմ ուզում գրադասնել ու ասել հայաստանցիները ավելի հայրենասեր են, չէ։ Ես չեմ կարողանում հասկանամ այս սին բանի կոնցեպտի հիմքում ինչ ա վերցրել Նիկոլ Փաշինյանը, բայց ես կարողանում եմ հասկանալ, թե ինչի համար դա արեց։ Դա արեց էլի նոր կոնֆլիկտ սերմանելու, որի դեպքում իրան հեշտ կլինի նորից, հա, ինչ-որ ձևի խառնակցություններ անել եւ հանրությանը պահել ինչ-որ մտնոլորտի մեջ։ Գիտեք ինչ կա, ես համոզված եմ, որ 40-ն անց տղամարդը, եթե ինչ-որ մի բան անում է, պիտի անի միտումնավոր։ Եթե դա միտումնավոր չի արել, ուրեմն ինքը ընդհանրապես մոտիկ չպետի գար վարչապետի աթոռին, կամ ընդհանրապես լիդերություն չպետի վերցնեն իրա վրա։ Հաջորդիվ եղավ հայտարարությունը Վազգեն Մանուկյանի, վարչապետի, շատ բուրը, հա, անկարվեց այդ հայտարարությունը, հայտարարությունը իր մեջ ապրում էր այն, որ
պետք է անհապաղ Նիկոլ Փաշինյանը պատրաստ չէ, պետք է հրաժարական տա։ Վազգեն Մանուկյանի հայտարարության մասով կասեմ հետևյալը. Այո, երկիրը գտնվում է օրասական վիճակում, այո, երկերը չեն երևում ու չկա ոչ մեկը, որ բացի Facebook-յան փորձագետներից, որոնք բազմոցին նստած ուզում են հմբակոծել Մինգեչաուրի ջրամբարը, հա, այսպես ասեմ, կամ չգիտեմ, գազամուղները, որը ռեալիտյան ոլորտի չի, շատ լավ հասկանում ենք, ովքեր այս կոնֆլիկտի ելքը տեսնում են։ Այո, օրեցօր մենք ունենում ենք կորուստներ, մարդկային կորուստների մասին է խոսքը, ոչ թե տարածքային առանցին խնդիրը, մարդկային կորուստներ, որը մեր նման փոքրաթիվ ազգի համար շատ ցավոտ է։ Այո, այսօրվա դրությամբ միջազգային հանրությունը ոչ մի կերպ ձեռք չի մեկնում մեր իշխանությանը, ու մենք դա ակնհայտ տեսնում ենք, որ ոչ մի ակնհայտ ձեռք մեկնում չունենք։ Մենք ունենք կոմպլիմենտար իրավիճակներ, որոնք բոլորը ասում են, այո, վատ է պատերազմը, այո, պետք է կանգնի, այո, պետք է զոհեր չլինի, բոլորը այս կողմնակիցն են սրա, բայց ոչ մեկը կոնկրետ քայլեր չի անում որևէ մի կերպ դադարեցնելու այն ինտերվենցիան, ինչ որ Ադրբեջանը այսօր անում է, հա, Արցախի եւ Հայաստանի նկատմամբ, եւ այդ ինտերվենցիան կարծես թե լուր համաձայնությամբ տեղի է ունենում, ու մենք ազգը կորցնում ենք, հայրենիք ենք կորցնում։ Սա սարսափելի իրավիճակ է, եւ այս իրավիճակի հիմնական ու գլխավոր պատասխանատուն դա վարչապետն է։ Ով կլիներ վարչապետ, ինձ հետաքրքիր էր, ես այս նախադասությունը ասելու էի, ուզում ա թող լիներ, չգիտեմ ով, միևնույնը ասելու էի, պատասխանատուն, հա, այդ մեր վարչապետն է, որը այսօրվա դրությամբ արդեն մեկ ամիս է, մոտ մեկ ամիս է, ակնհայտ երևում է, որ չի տիրապետում իրավիճակին, եւ այսօրվա դրությամբ ես լիարժեքորեն համաձայն եմ Վազգեն Մանուկյանի կոչի հետ, հա, կամ ոնց է դա կոչ երևի, հա, ճիշտ ասի, որ ճիշտ կլինի, որ անցնցում լինի այդ ամեն ինչը, որովհետև ցնցումային տարբերակը մեզ ավելի մեծ կորուստների ու ավելի վատ իրավիճակի կբերի, եւ Նիկոլ Փաշինյանը կարողանա անել իր միակ կամ ամենամեծ հայրենասիրական դրսևորումը, որ իր իշխանությունը հանձնի այսօր ռազմական իշխանություններին կամ, հա, եւ ինչ որ ժամանակավոր իրավիճակ ունենանք, որտեղ երկիրը կսկսեն ղեկավարել ռազմական իշխանությունները։ Ես կարծում եմ, սա միակ ու ամենաճիշտ լուծումը կլինի այս իրավիճակին։ Բայց տեսեք, հիմա այս ինչ որ չափորոշիչներ, բաներ են ընդունվել, որ չի կարելի այսպիսի քննադատական բաներ, այսպիսի խոսքեր։ Գիտեք ինչ կա, ես ի տարբերություն իմ քայլականների շատ լավ հասկանում եմ եւ պատասխանատու եմ իմ խոսքերի համար, ես շատ լավ հասկանում եմ, որ վաղը կարող են ինձ իմ ասացի համար տուգանել ինչ որ գումարով, բայց այդ գումարը ինձ համար ավելի թանկ չի, քան հայրենիքը, եւ եթե ես այսօր կարող եմ ինչ որ մի հոգու գոնե իմ ձայնը հասցնել եւ, հա, բացատրել իրավիճակի սրությունը, ես պատրաստ եմ նույնիսկ այդ տուգանքներին եւ մնացած բոլոր բաներին։ Իշխանությունը այսօրվա դրությամբ փորձում է ամեն կերպ լրացնել այլախոհությունը, այսպես ասեմ, պատասպարվելով այսօրվա իրավիճակով։ Իշխանությունը նմանատիպ դրսևորում տվել է արդեն 3 տարի է տալիս, կամայական պատրվակ, դա կլինի կորոնավիրուս, դա կլինի ուրիշ բան, օգտագործելով իր աթոռին ավելի ամուր կառչելու համար։ Իսկ ավելի շուտ ձեռագիր է։ Ես կարծում եմ, այո, սա ձեռագիր է, ես կարծում եմ, որ այսօրվա դրությամբ այս իշխանությունների համար իրենց իշխանությունը դա ինքնարժեք է, ինքը ավելի բան է, հա, դա ավելի կարևոր է, քան հայրենասիրությունը կամ մնացած բոլոր բաները։ Ինչ է կանխատեսում։ Ой, այսօրվա դրությամբ կանխատեսում անել այնքան բարդավորել ասելու ինչ։ Դա հրաժարականը կտեսնեք։ Ես շատ կուզեմ, որպեսի նման բան տեղի ունենա։ Ես շատ կուզեմ, որպեսի Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը այնքան խոհեմ գտնվեն, որ, չգիտեմ, առավոտյան արթնանան ու իրանց մեջ ինչ-որ հայրենասիրության մի հատ sense բան շարժվի, ու իրանք գնան այդ քայլին ու փրկեն հայրենիքը իրենցից։ Սա շատ կարևոր խնդիր է։ Ես կարծում եմ, որ դրանից հետո մենք կարողանանք եւ Ադրբեջանին արժանի հակահարված տալ, եւ միջազգային հանրության հետ ստեղծել այնպիսի հարաբերություններ, որ այս պատերազմը ակտուալ դառնա բոլոր մնացած գետերությունների համար։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։